Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, հարգելի պան Վարդանյան, հարգելի գործընկերներ։ Օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում օրենսդրական փաթեթ, որում ներառված են մի քանի փոփոխություններ կապված ճանապարհային երթևեկության կանոնների, խախտման արդյունքում նշանակված ստուգանքների, վարչարարության պարզեցման և նաև վարչական դատարանների ծանրաբեռնվածության թեթևացմանը միտված։ Նշեմ, որ փաթեթում հետևյալ հիմնադրութային փոփոխություններն են կատարվում։ Նախ, առաջին հերթին մենք ունենք տարբեր իրավիճակներ, երբ որ ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները, որոնք երկու բլոկի են, տեսալուսանկարահանման սարքերով արձանագրված խախտումներ և երկրորդը բարեկային ծառայության կողմից արձանագրված խախտումներ։ Առաջին խումբ խախտումների դեպքում գործում է ծանուցման թղթային եղանակը, ինչը ենթադրում է, որ պատվիրված նամակով ծանուցումը պետք է ուղարկվի խախտումն իրականացրած անձին, որն էլ արդեն խախտումը ստանալուց հետո բնականաբար ունի պարտականություն վճարելու նախատեսված ստուգանքը կամ բողոքարկելու և այլն և այլն։ Առաջին խնդիրը, որ մենք արձանագրել ենք մեզ համար, դա այն է, որ մեր խախտումների գերակշիռ մասը տեսալուսանկարահանման սարքերի միջոցով են հիմնականում կատարվում և արդի պայմաններում կարծում ենք, որ արդարացված չէ թղթային ծանուցումների համար տարեկան կտրվածքով շուրջ 1.5 միլիարդ դրամիջափով ծանուցումների համար գումար հատկացնելը և հետևապես նախատեսել ենք թվային հնարավոր լուծում, որը կարող է լինել միջանկյալ մի այնպիսի լուծում, մինչև կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի նոր համակարգը կներդրվի և մեր քաղաքացիները կունենան թե ծանուցման հետ կապված պատշաճ, այսպես ասեմ, համակարգեր և թե նաև էլեկտրոնային փոստի հասցեներ, որոնք թույլ կտա արդեն հստակ իդենտիֆիկացնել անձին և ոչ միայն այս վարույթներով, այլ նաև այլ վարույթներով ևս ապահովել պատշաճ ծանուցումը։ Ըստ այդմ նախատեսում է, որ եթե մեր քաղաքացիները կհանձնեն, այսպես ասեմ, այնպիսի էլեկտրոնային փոստի հասցե, որի միջոցով ցանկություն կունենան ծանուցումները ստանալ, այսինքն եթե կա խախտում, ցանկություն ունի անձը ստանալու տվյալ ծանուցումը իր էլեկտրոնային փոստի հասցեին ուղարկելու միջոցով, այլ ոչ ենթադրենք հայփոստի միջոցով թղթային ծանուցման եղանակով, ապա այս դեպքում մենք օրենքի նախագծով նախատեսում ենք 20% զեղչ նախնական նշանակված ստուգանքի նկատմամբ։ Այսինքն, եթե օրինակով ասեմ, որ նաև մեզ հետևող քաղաքացիների համար ևս պարզ լինի, եթե գործ ունենք 5000 դրամ, այսպես ասեմ, տուգանքի հետ, ապա եթե անձը տրամադրում է իր էլեկտրոնային փոստի հասցեն, ապա տուգանքի նշանակված չափը դառնում է 4000 դրամ, որովհետև դրա նկատմամբ գործում է 20% զեղչային կանոնը։ Հիմնականում մենք 5000 դրամանոց տուգանքներ ենք սովորաբար ունենում, բայց պրակտիկայում օրինակ 10000 դրամ տուգանքի դեպքում միայն էլեկտրոնային ծանուցման այս արտոնությունից օգտվելու պայմաններում 10000 դրամը նշանակվում է 8000 դրամի չափով որպես հիմնական վճարման ենթակա տուգանք։ Ընդ որում, այս տեսանկյունից, ինչպես ես փաստացի, ցանկանում ենք հնարավորինս մեր քաղաքացիներին բերել նաև թվայնացման դաշտ, որպեսզի քաղաքացիները նաև ադապտացվեն հետագայում իրականացվող պրոցեսներին, որը թույլ կտա ամբողջովին վերացնել թղթային ծանուցումները և ամբողջական ծանուցումներն ապահովել էլեկտրոնային տարբեր հարթակների միջոցով։ Ընդ որում, դատավարական տարբեր պրոցեսներում արդեն իսկ իրականացվել են համանման փոփոխությունները և կարծում եմ փուլային տարբերակով յուրաքանչյուր ոլորտով պետք է գնանք հենց դրան, հաշվի առնելով առկա իրողությունները։ Երկրորդ կարևոր փոփոխությունը, որը նախատեսվում է, դա, այսպես ասեմ, կախված է իրավախախտի վարքագծից, այսինքն թե նա որքանով է պատրաստ ավելի սեմ ժամկետում ծածկել խախտումը և համապատասխան վճարումը կատարել այն չափով, որը որ նշանակված է եղել։ Փորձը ցույց է տալիս, որ հաշվի առնելով մեր իրավական, մեր ակտերի, վարչական ակտերի քանակը, ունենում ենք շատ ու շատ դեպքեր, երբ որ հաշվի առնելով նաև սոցիալական վիճակը և մի շարք այլ կոմպոնենտներ, ունենում ենք չկատարված մի շարք ակտեր, որոնք այս պայդրությամբ հարկադիր կատարման ծառայությունում են գտնվում, ընդ որում դրանք շուրջ 8 միլիարդի չափով ըստ էության դեռևս չկատարված են։ Հաշվի առնելով, թե այն հանգամանքը, որ սոցիալական լարվածություն է նաև առաջացնում ինչ-որ միտեղ այս տուգանքների կատարման ապահովումը և մյուս կողմից նաև պետության վրա ռեսուրսի, այսպես ասեմ, ծախսման հետ կապված լրացիչ պարտավորություններ են առաջ գալիս ապահովել պրոցեսը ծանուցման, այնուհետև հարկադիր կատարման ծառայություն ուղարկել, այնուհետև հարկադիր կատարողի, այսպես ասեմ, կատարողական գործողություններին միտված բնականաբար դրանք ևս ռեսուրս են, որոնք կարող ենք ակնհայտ պայմաններում չնկատել, բայց պետությունը վճարում է
տվյալ հարկադիր կատարողին, ի թիվս այլի նաև այդ գործընթացները կազմակերպելու համար, եւ հետեւապես միջազգային պրակտիկայում նաև նմանատիպ օրինակներ կան, որ պետությունը խնայելով նաև իր վարչական ռեսուրսը այս խումբ ակտերի կատարման նկատմամբ նախատեսում է որոշ բոնուսային համակարգ քաղաքացիների համար։ Նշեմ, որ մեր դեպքում բոնուսային համակարգը հետևյալն է. Եթե քաղաքացին 15-օրյա ժամկետում կվճարի սահմանված տուգանքը, ապա նրա համար տուգանքի նկատմամբ կգործի 30% սեղչի կանոնը։ Այսինքն, եթե 70%-ի չափով վճարված է լինելու տուգանքը, ապա պարտավորությունը համարելու ենք ամբողջովին կատարված։ Ընդ որում երկու պայման է այսինքն ստացվում. 15-օրյա ժամկետում վճարել եւ վճարել 70%-ի չափով։ Այս երկու պայմանների միաժամանակյա բավարարման դեպքում պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Ես նշեցի առաջին արտոնությունը էլեկտրոնային ծանուցում եւ երկրորդ արտոնությունը 15-օրյա ժամկետում վճարում։ Ուզում եմ հատկապես ընդգծել, որ այս երկու կանոնները կարող են եւ առանձին-առանձին աշխատել եւ կարող են նաեւ միասին աշխատել։ Այո, օրինակ Արգելի գործընկերներ, խնդրեմ, մենք հարցադրումներով հանդես գալու հնարավորություն ունենք, խնդրեմ, պիտի։ Հիմա տեսեք, առաջին արտոնությունը վերաբերում է էլեկտրոնային ծանոթման, այսինքն մի կողմ ենք թողնում, թե քաղաքացին երբ է կատարում իր պարտականությունը, 15-օրյա ժամկետում է, թե հարկադիր կատարման փուլում է, թե մեկամսյա ժամկետում է, եթե քաղաքացին տրամադրում է էլեկտրոնային փոստի հասցե, օրինակ ես տրամադրում եմ իմ էլեկտրոնային փոստի հասցեն եւ ասում եմ, որ հարգելի ոստիկանություն, եթե ես կատարեմ X խախտումը, խնդրում եմ խախտման վերաբերյալ որոշումը ուղարկել իմ տվյալ էլեկտրոնային փոստի հասցեին եւ դրանով ես հավաստում եմ, որ դա պատշաճ է, ես չեմ բողոքարկում ծանուցման պատշաճության հարցը, որովհետեւ այսօր թղթային ծանուցման ռեժիմն է հենց պատշաճ համարվում օրենսդրությամբ։ Այս դեպքում գործում է 20%-ի կանոնը, այսինքն 5000 դրամ եթե տուգանք ունենք, 4000 դրամ է իջնում տուգանքի վճարման հիմնական պարտականությունը։ Բայց եթե սրան գումարվում է նաև, այսինքն տվեցի էլեկտրոնային փոստի հասցես, պլյուս դրան 15-օրյա ժամկետում նաև վճարումն եմ ապահովում, այս դեպքում 4000 դրամից արդեն հաշվարկվում է 30%-ը, եւ ըստ էության վերջնարդյունքում ստացվում է ընդամենը 2800 դրամ քաղաքացու համար որպես վերջնական վճարման ենթակա պարտականություն։ Այսինքն ի սկզբանե կիրառվում է էլեկտրոնային ծանուցման համար նախատեսված ձեղչը, որի հաշվարկի արդյունքում է, որ հաշվարկում է եւս 30%-ի կանոնը։ Եվ սրանով է նաեւ պայմանավորված այն հանգամանքը, որ մենք ոչ թե պարզապես գործունենք 20+30% արհեստական գումարումը ստանդարտ, որ կազմի 50%, այլ այստեղ 50%-ից մի փոքր ավելի շատ է լինում։ Հետևաբար այս դեպքում արդեն ավելի բարենպաստ պայմաններ են քաղաքացու համար առաջանում։ Եվ երկրորդ օրինակը քննարկենք, եթե քաղաքացին մի դեպքում օգտվում է միայն էլեկտրոնային ծառուցման արտոնությունից կամ օգտվում է միայն 15-օրյա վճարման կանոնից։ Եթե օգտվում է միայն էլեկտրոնային ծանուցման արտոնությունից, ապա ինչպես նշեցի, 5000 դրամ մայր գումարի պայմաններում էլեկտրոնային ծանուցման դեպքում 4000 դրամ է կազմելու տուգանքը։ Իսկ եթե օգտվում է միայն 15-օրյա ժամկետում վճարման կանոնից, այս դեպքում կկազմի 3500 դրամ, որովհետև մայր գումարի նկատմամբ կհաշվարկենք ընդհանրապես 30%-ի կանոնը։ Եվ եթե պարզ մաթեմատիկական համադրություն անենք, բնականաբար քաղաքացին ավելի արտոնյալ վիճակում կհայտնվի, եթե օգտվի երկու արտոնություններից էլ։ Կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ ինչպես փաստեցի, սա մի կողմից սոցիալական բեռի թեթևացման ուղղված քաղաքացիների, մի կողմից միտված է նրան, որ մենք մեր ծախսած ռեսուրսները կարողանանք խնայել եւ այլ ուղղություններով այդ բյուջետային հատկացումները իրականացնենք, եւ մյուս կողմից նաեւ քաղաքացու վարքագծային փոփոխությունը պետք է միտված լինի, որովհետեւ սրանով մենք նաեւ կարողանում ենք հասկանալ, արդյոք քաղաքացին պատրաստ է կարճ ժամկետում շտկել իր կողմից կատարված խախտումը, այսինքն կատարել իր արժեք դրված պարտականությունը, թե ոչ։ Հուսով ենք, որ նմանատիպ, այսպես ասեմ, խթանիչ պրոցեսների արդյունքում կկարողանանք նաև վարքագծային փոփոխության ի վերջո հասնել, բայց բնականաբար սա կոմպոնենտներից ընդամենը մեկն է, որը կարող է նպաստել վերջնարդյունքում ճանապարհային երթևեկության կանոնների նկատմամբ ավելի պարտաճանաչ եւ պատշաճ վերաբերմունքը մեր քաղաքացիների տեսանկյունից։ Սա առաջին խումբ փոփոխություններն էին, հարգելի գործընկերներ։ Երկրորդ խումբ փոփոխությունները հետեւյալին են միտված։ Մենք այս պայդրությամբ ունենք երկու իրարից տարբերվող, բայց միևնույն ժամանակ տարօրինակ կարգավորումներ մեր օրենսդրության մեջ, ինչի մասին է խոսքը։ Մի դեպքում, երբ որ կա խախտում եւ խախտում նշանակող մարմինը ոստիկանությունն է, ոստիկանությունը կարող է կազմել արձանագրություն, դրա հիման վրա կայացնել որոշում։ Ունենք մի քանի խումբ վարչական պատասխանատվության տեսակներ, որտեղ գործ ունի ոչ թե անմիջապես ոստիկանի կողմից տուգանք նշանակելու կանոնը, այլ ոստիկանը կազմում է խախտման մասին արձանագրություն, արձանագրությունը ուղարկում է դատարան, դատարանը հավաստվում է արձանագրության մեջ եւ
Արձանագրության հիման վրա դատարանն է կայացնում վարչական պատասխանատվության միջոց կիրառելու մասին որոշում։ Մեր պատկերացմամբ սա տանում է նախ մի կողմից ոստիկանության դերի և նշանակության նվազեցմանը, որովհետև եթե մի կողմից ոստիկանը կարողանում է տեղում հավաստիանալ, որ կա խախտում, կազմում է արձանագրություն, ինչու նա չի կարող տվյալ արձանագրության հիման վրա կիրառել պատասխանատվության միջոց, եւ երկրորդ կողմից դատարանին նաեւ ծանրաբեռնում ենք այս տեսանկյունից, որովհետև ակնհայտ պայմաններում կատարված շատ ու շատ խախտումներով կարելի է ընդամենը արձանագրել ոստիկանության կողմից, կայացնել համապատասխան որոշում, եւ եթե քաղաքացին համաձայն չէ տվյալ որոշման հետ, բնականաբար ունի դատական պաշտպանության իրավունք եւ որևէ կերպ կաշկանդված չէ ոստիկանության որոշումը, ինչպես մնացյալ բոլոր դեպքերում բողոքարկել կամ վերադասության կարգով, կամ վարչական դատարան, եւ այս պայմաններում առաջարկում ենք հետևյալ փոփոխությունը՝ հանել արձանագրության կազման եղանակով վարչական դատարաններին ծանրաբեռնվածությունը տվող կարգավորումները, նախատեսել, որ այդ խումբ, այսպես ասեմ, վարչական պատասխանատվության տեսակներով եւս ոստիկանություն, ինչպես մնացյալ դեպքերում, ինքն է կազմում վարչական դույս նշանակելու մասին որոշում, եւ եթե քաղաքացին համաձայն չէ, ստանդարտ կարգով կիրառում է վերադասության կամ դատական կարգով բողոքարկման ռեժիմները։ Այսինքն սա միտված է էստեության վարչական դատարանների ծանրաբեռնվածության թոթապմանը։ Երրորդ փոփոխությունը, որն առաջարկում ենք նախագծով, միտված է հետևյալին։ Այս պայդրությամբ վարչական պատասխանատվության միջոցները, երբ որ կիրառվում են, մի խումբ ակտեր կան, որոնք կարելի է, այսպես ասեմ, բողոքարկել դատարան բացառապես վերադաս վարչարարության կարգով բողոքարկումն ապահովելուց հետո։ Մեր առաջարկն այն է, որ սա վերաբերի ոստիկանության կողմից կայացված բոլոր տեսակի ակտերին, այսինքն, երբ որ խախտումը լինի, քաղաքացին նախ եւ առաջ վերադասության կարգով պետք է բողոքարկի այդ ակտը, եւ այնուհետեւ եթե չբավարարի վերադասության կարգով բողոքարկման արդյունքները, ապա նոր միայն դատական կարգով պաշտպանությանը դիմի եւ ծառաբեռնի վարչական դատարաններին։ Նշեմ, որ պրակտիկայում շատ են լինում այնպիսի դեպքերը, եւ երբ վերադասության կարգով բողոքարկման պայմաններում կայացվում է հոգուտ քաղաքացու որոշում, այսինքն այնպես չի, որ եթե մենք խոսում ենք վերադաս վարչարության մասին, այստեղ անպայմանորեն պետք է առաջին դաշտ գա այն հանգամանքը, որ այ եթե ոստիկանության կողմից կայացված ակտ է, ոստիկանությունը կամ ներքին գործերի նախարարությունը շահագրգռված է լինելու չվերացնելու իր ծառայողի կողմից կայացված ակտը։ Պրակտիկան ցույց է տալիս, որ կան շատ դեպքեր, երբ որ վարչական վերադասության կարգով բողոքարկման պայմաններում վերանայվում է, բեկանվում է որոշումը եւ կայացվում է հոգուտ քաղաքացու, այսինքն արդյունավետ պաշտպանության միջոց, որպես այդպիսին մեր հանրապետությունում այս տարբերակը աշխատում է, եւ հետեւապես այս տեսանկյունից եւս մի դեպքում վարչական մարմնի դերն ու նշանակությունը բարձրացնելու, մյուս դեպքում վարչական դատաների ծանրաբեռնվածությունը թոթափելու տեսանկյունից առաջարկում ենք նախատեսել, որ ոստիկանության կողմից կայացված բոլոր որոշումները նախ եւ առաջ պետք է բողոքարկվեն վերադաս վարչարարության կարգով, այնուհետեւ եթե քաղաքացուն չի բավարարի վերադաս վարչարարության կարգով իրականացված որոշումը, ապա նա կարող է դիմել դատական պաշտպանության տարբերակին առանց որևէ խնդրի։ Մյուս փոփոխությունը, որը վարչական դատարանների նաև ծանրաբեռնվածության թոթապմանն է միտված ոստիկանության կողմից կայացված ակտերով, մենք նախատեսում ենք հետևյալը։ Այսօր կան մի շարք ակտեր, որոնք վարչական դատավարության օրենսգրքում նախատեսված են որպես գրավոր ընդհացակարգով քննության ենթակա գործեր։ Բայց դրանք ընդհանրապես շատ փոքր տոկոսն են կազմում ոստիկանության կողմից կայացված վարչական ակտերի պայմաններում։ Նախագծի տրամաբանությունն այն է, որ ոստիկանության կողմից կայացված ցանկացած ակտ վարչական դատարան բողոքարկվելու պայմաններում պետք է քննարկվի գրավոր ընդհացակարգով։ Ես միանգամից, որպեսզի կանխեմ մտահոգություններն առայն, որ այ եթե գրավոր կարգով ընդհացակարգը լինելու, միգուցե քաղաքացին ունի որևէ փաստարկ, որը պետք է հնչեցվի վարչական դատարանում, կամ միգուցե կա այնպիսի վկա, որին դեռևս պետք է լսել վարչական դատարանում, վարչական դատավարության օրենսգրքի ստանդարտ կանոնը գործում է, որ գործը չի կարող քննվել գրավոր ընդհացակարգով, եթե առկա է ու մի քանի պայմաններ կան։ Դատավարության մասնակիցներին, վկաներին, փորձագետին հարցաքննելու, փորձաքննություն նշանակելու, ապացույցը զննելու կամ դատական հանձնարարություններ տալու անհրաժեշտություն, դատանը վարույթ է ընդունել հակընդեմ հայց, առկա է ոչ պաշտպան պատասխանողին փոխարինելու կամ գործի քննության այլ անձանց ներգրավելու անհրաժեշտություն, եւ առաջացել է որոշ նախատեսված գործողություններ ձեռնարկելու կարիք, որոնք դատանի գնահատմամբ չեն կարող իրականացվել գրավոր ընդհացակարգով։ Այսինքն, անկախ դրանից, որ մենք նախատեսում ենք պարտադիրության կարգով, գրավոր ընդհացակարգով ոստիկանության կողմից կայացվող բոլոր վարչական ակտերի դեմ
բերված բողոքներով գրավոր ընթացակարգ, մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից վարչական դատարանը հստակ սահմանում է երաշխիք, որ եթե կան տվյալ հանգամանքները, որոնք թույլ չեն տալիս օբյեկտիվ եւ անաչառ քննություն ապահովել գրավոր ընթացակարգով, ապա վարչական դատարանը անցում է կատարելու ստանդարտ բանավոր կարգով քննության ընթացակարգին։ Եվ վերջին փոփոխությունը, հարգելի գործընկերներ, որ առաջարկվում է, միտված է հետևյալին. Մենք ունենում ենք տարբեր իրավիճակներ, երբ որ շատ հաճախ վարչական դատարանները պահպանում են, այսինքն ուժի մեջ են թողնում ոստիկանության կողմից կայացված ակտերը, եւ շատ հաճախ մեր նաեւ ուսումնասիրությունները թույլ են տալիս փաստել, որ քաղաքացիները անհիմն վարչական բողոքներ են ներկայացնում վարչական դատարան, չունենալով որևէ հակափաստարկ ոստիկանության կողմից կայացված որոշումներին, եւ նշեմ, որ դեռևս 2021 թվականին պետական տուրքի մասին հօրենքում որոշ փոփոխություններ են կատարվել, որոնք որ միտված են եղել հենց այս անհիմն բողոքների կրճատմանը գնացող դեպի վարչական դատարաններ, եւ պետք է փաստեմ, որ այս պրոցեսը բավական արդյունավետություն է երաշխավորել պրակտիկայում, եւ եթե մի քանի օրինակներ ես նշեմ, 2019 թվականին ճանապարհային ոստիկանությունը որպես պատասխանող ներգրաված է եղել 6901 գործով, ոստիկանությունը որպես պատասխանող 142 գործով, բարեկային ծառայությունը բնականաբար այդ ժամանակ դեռևս չէր գործում, եւ եթե հաշվի առնենք պետական տուրքի փոփոխություններից հետո արկա իրավիճակը, 2022 թվականին մենք ունեցել ենք ճանապարհային ոստիկանությունը որպես պատասխանող 1110 գործով, ոստիկանությունը որպես պատասխանող 468 գործով եւ բարեկային ոստիկանությունը որպես պատասխանող 1202 գործով։ Նշեմ, որ միջազգային պրակտիկայում հատկապես անհիմն հայցերի դեմ համանման քաղաքականություն հենց մենք կարող ենք տեսնել, ընդ որում առաջադեմ տարբեր երկրների մոտ ավելի շատ, ընդ որում ավելի բարձր դրույքաչափեր են գործում դատարան հայց ներկայացնելու տեսանկյունից, ընդ որում ոչ միայն վարչական դատարան, այլ նաև, պարոն Վարդանյան, կհիշեք, որ մենք քննարկում ենք նաև քրեական դատավարության շրջանակներում, մասնավոր գանգատի շրջանակներում դատարան բողոք ներկայացնելու դեպքում ավելի բարձր շեմ նախատեսելու տարբեր ակը, որովհետև միջազգային պրակտիկայում ակնհայտորեն նաև բելուցությունները թույլ են տալիս նշել, որ շատ են այնպիսի կարգավորումները, որոնք միտված են հենց այսպիսի անհիմն հայցապահանջներով կամ անհարկի դատաներին ծանրաբեռնելուն միտված որոշակի լուծումներ, իդեմս հենց պետական տուրքի չափերի վերանայմանը կամ հայցվորի համար այնպիսի պայմանների նախատեսմանը, որոնք թույլ կտա զտել տվյալ հայցապահանջները եւ դատարան մուտք թողնել միայն այնպիսիները, որոնք իրականում դատական քննության առարկա պետք է դառնան, եւ ըստ այդմ առաջարկում ենք որոշ փոփոխություններ իրականացնել նաեւ պետական տուրքի մասին օրենքում դատարան ներկայացվող հայցապահանջների շրջանակներում։ Ես ասեմ, որ սոցիալական կոմպոնենտը հաշվի առնելով մենք որոշ դրույքաչափերի ընդհանրապես ձեռք չենք տվել, այսինքն պահպանվել է առկա դրույքաչափերը, խոսքս մասնավորապես վերաբերում է 5000 դրամ տուգանքին հատկապես, գործող օրենքում նախատեսվում է ըստեյության այս դեպքում 4000 դրամ պետական տուրք, մենք այս դրույքաչափը պահպանել ենք, խոսքս վերաբերում է ավելի մեծ խախտումներին, երբ որ օրինակ 20000 եւ ավելի կամ 100000 եւ ավելի, 1 միլիոն եւ ավելի վարչական, այսպես ասեմ, տուգանքների հետ գործ ունենք, եւ դրանց արդյունքում բնականաբար պետք է հասկանանք, արդյոք նմանատիպ գործ որով դատարանին պետք է ծանոբերնել թե ոչ, եւ ըստ այդմ համաչափորեն նաեւ այս դրույքաչափերը որոշակի փոփոխությունների են ենթարկվել, եւ վերջին փոփոխությունը կարճ նշեմ, հարգելի գործընկերներ, եւ նաեւ հաշվի առնելով մեր աշխատանքային քննարկումները թե պարոն Վարդանյանի, թե մեր մյուս գործընկերների հետ, առկա էր մտահոգություն առ այն, որ մենք որոշ խումբ վարչական, այսպես ասեմ, խախտումներով բարձրացնում ենք տուգանային միավորների չափը, այսինքն 0.5-ից դարձնում ենք 1 միավոր, փաստեմ, որ դրանք վերաբերում են միայն մի քանի ըստեյության վարչական պատասխանատվության տեսակներին, եւ հատկապես սա վերաբերում է կանգ առնու կայանում արգելում է նշանի դեպքում վարչական պատասխանատվությանը կամ համանման իրավիճակներում կրկին այս նշանների խախտմանը։ Ինչու ենք մենք առաջարկում փոփոխել տուգանային միավորները այս իրավիճակում, ես կցանկանայի փաստել հետեւյալը։ Մեր մոտ վիճակագրական ասպեկտով երկրորդ խումբ, այսպես ասեմ, վարչական պատասխանատվության տեսակները, որոնք առավել հաճախ են հանդիպում մեր քաղաքացիների մոտ, հենց կանգ առնու կայանումը խախտող, այսպես ասեմ, խնդիրներն են։ Եվ այս տարվա կտրվածքով, այս նախորդ տարվա կտրվածքով մենք ունեցել ենք 343176 որոշումներ,
որոնց շրջանակներում հենց անձին պատասխանատվության են ենթարկվել, բայց ուզում եմ երկու ասպեկտով հարցը դիտարկել։ Մենք հասկանում ենք, որ եթե ավելի մեծ տոկոսն է կազմում այս խումբ հարցերը, բնականաբար սա կարող է բերել բալային, այսպես ասեմ, տուգանային միավորների արդյունքում բալային այնպիսի հաշվարկի, որը կբերի վարորդական վկայականների կասեցման կամ վարորդական վկայականների զրկման պրոցեսին, բայց մյուս կողմից ինչպիսի իրավիճակ ունենք։ Տեսեք, մենք բոնուս ենք տալիս քաղաքացիներին, մի դեպքում 20%, մի դեպքում 30%, եւ ստացվում է, որ 5000, եթե շատ կոպիտ ենք հաշվում, այսօր ես կարող եի անել մի խախտում, որը արժե 5000 դրամ, այսօր ենք դուժի մեջ մտնելուց հետո ես կարող եմ անել խախտում, օգտվել բոնուսներից, երկու խումբ բոնուսներից է, եւ ընդամենը, եթե պատկերավոր ուղակի ասեմ, ոչ ճշգրիտ հաշվարկներով, ընդամենը 2500 դրամով, օրինակ, ծածկել այդ թեման եւ համարվել, որ վարչական պատասխանատվության միջոցը կատարված է, պարտավորությունս եւս։ Կստացվեր, որ ես գործող պայմաններում 5000 դրամով կարող եմ կատարել ընդամենը մեկ խախտում, կառավարության կողմից, ազգային ժողովի կողմից տրված այս բոնուսային համակարգի պայմաններում կստացվի, որ ես 5000 դրամով կարող եմ խախտել երկու, այսինքն կարող եմ անել երկու խախտում։ Այսինքն սա կարող է բերել էականորեն ճանապարհային երթևեկության կանոնների համատարած բարձրացմանը եւ սրանով նաեւ մտահոգիչ պատկեր նաեւ ձևավորել պրակտիկայում։ Բնականաբար հասկանալի է, որ տուգանային միավորների փոփոխությունը իր դրական եւ բացասական կողմերն ունի, այս փոփոխությունը եւս իր դրական բացասական կողմերն ունի, դրա համար պարոն Վարդանյան միանգամից հայտնում է պատրաստակամությունը առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում առադառնալ տուգանային միավորներին եւ հասկանալ, որն է առավել բալանսավորված միջոցը այս պայմաններում, որը մի կողմից թույլ կտա փարատել իմ կողմից բարձրացած մտահոգությունը, որ անձը կարող է նույն, այսպես ասեմ, վճարային սխեմայով կատարել ոչ թե մեկ խախտում, այլ երկու խախտում եւ դրանով բերել ճանապարհային երթևեկության կանոնների ավելի բարձր խախտումների։ Մյուս դեպքում մենք կարողանանք երաշխավորել, որ այդ չլինի այնպիսի մի իրավիճակ, որ նմանատիպ խախտումների դեպքում, որոնք միգուցե եւ ոչ շատ են առնչվում ճանապարհային երթևեկության անվտանգությանը, չեն բերի զրկմանը կամ վարորդական վկայականների վարորդական իրավունքների կասեցմանը։ Բայց եթե թույլ կտաք, հարցին առադառնանք առավել համապարփակ առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում, որտեղ գիտեմ, որ պարոն Թորոսյանը գրավոր առաջարկներ ներկայացրել նաև տուգանային միավորների հետ կապված, կարծում եմ այս առումով ավելի նեղ քննարկման։ Այսօր ես պարոն Թորոսյանը հակառակ բաներից ենք հանդես գալ, ես հակված եմ այստեղ պահպանելու նկամ նույնիսկ ընդհանրապես անել բալային միավորը պարոն Թորոսյանը հակված է այդ խախտումների համար միավորներ նախատեսել։ Կքննի դա ավարտեցիք։ Շատ կարճ այսքանը, հարգելի գործընկերներ, հարցերի դեպքում սիրով։